Ձեր կարծիքով քաղաքացիները շատ են հարկեր վճարում։ Շատ-շատ են վճարում, այդ ինչի դուք չգիտեք, որ մեզ եք հարցնում։ Դուք քաղաքացի չեք այս երկրի։ Շատ են վճարում, շատ բարձր ամեն ինչը։ Եվ կոմունալները, եւ այդ բոլոր ծառայությունները բարձր է, շատ բարձր է։ Կարծիքով այդ վճարված հարկերը տեղի ծախսվում է, թե ոչ։ Եթե պիտի դուք արդեն կառավարությանը հարցակ, մեզ իրանք չեն ներկայացնում։ Իսկ սկզբանը որ եկան, ասում էին 3 ամիսը 1 աչոտ ենք ներկայացնելու ժողովրդին, բայց ոչ մի անգամ չներկայացվեց այդ աչոտը ժողովրդին, որտեղ ինչ են իրացնում, ծախսեր անում, ինչպիսի ծախսեր են անում։ Ձեր կարծիքով ինչու՞ չպահպանեցին իրենց խոստումը։ Որտեղ ռեալ մարդիկ չեն, ինչի մասին է խոսքը։ Երբ որ մարդը, առավել եւս տղա մարդը խոսք է ասում, իր բերանից դուրս է գալիս, պետք է խոսքի տերը լինի։ Օրինակ իմ սկզբունքը այդպես է, չգիտեմ մյուսները ոնց, բայց ես այդպես եմ։ Նույնիսկ եթե շփոթվեմ, ես պիտի անեմ այն, ինչ որ ասել եմ։ Իսկ այստեղ արդեն իրանք իրենց համար միայն մտածեցին, ժողովրդին անտեսելով ու ոչ մի լավ բան չանելով։ Ես շատ դժգոհ եմ ներկա կառավարությունից, ահա որ դժգոհ եմ։ Ով որ գոհանա իրենց արարքից, ուրեմն ինքն էլ նմանատիպ մեկն է։ Ես չեմ կարող որևէ մի լավ բան թվարկեմ այս պահին։ Վերջին հարցն է ուզում։ Տայ, այսօր մեզ փորձում են համոզել, որ Արարատի պատկերը պետք է հանվի գերբի վրայից, դա մեր խնդիրները առաջացնում է պետականության համար։ Դուք ինչպես եք վերաբերվում այս ասվածին։ Իհարկե վատ եմ վերաբերվում։ Դա մեր նախնիների ստեղծածն է, իրենք ոչինչ չեն ստեղծել և ոչ մի բարոյական իրավունք չունեն մեր նախնիների ստեղծածը վարկաբեկելու, փնովելու, հանելու, մաքրելու, իրանց այդ իրավունքը չի տրված։ Իրենք եթե մարդկային ինչ-որ մի փոքր արժանապատվություն տեր մարդ են, իրանք պիտի հասկանան, որ դա մերն է, մեր սիմվոլն է, մեր գերբն է, մեր ուժն է, հնարավորությունն է, չի կարելի այդպիսի բաներ անել։ Եթե կանեն, վերևասոց կպատժվեն իրանք։